գործ է։ Եվ ոչ ես եմ ուզում պաշտոն, որովհետև կյանքումս չեմ աշխատել, ինձ չի կարելի աշխատել։ Շատ նազուկ եմ այդ իմաստը։ Խոստանում եմ, որ մենք ընտրել ենք Ռաֆին ոչ Էմբանի համար, Բովարեևան, ընտրել ենք Ռաֆին, որովհետև նա գործակների մեջ չի մտել ներկա իշխանությունների, օլիգարխների հետ, այլ իր ունեցած չունեցածը թողել այնտեղ եկել իր։ Արուի Փոստանջանը, ով պայքարի բոլոր կետերում ձեզ հետ միասին է եղել և ձեր իրավունքները միշտ փորը որը Փետրվարի 18-ին, ձեր որոշումով, ձեր քվեյով և մենք իրենց հասկանում ենք և անընդհատ հայտարարում ենք իրենց կողմից, մենք հասկանում ենք իրենց Հարցին բարձրացնել եք, անուններից հարցեր։ Գոհ, բարի ձեզ։ Ո՞վ է պատասխանատու այս հրապարակին։ Հիմա որ գնացին վրա հայտարարություն։ Այս քննադատ կա մի թե դեստերը։ Ալիս է փոքրատ բարը։ Քննադատը չի զնդապետ։ Դուք ասացիք, քննադատ ներողություն եմ խնդրում։ Բարի ձեզ։ Ես ուզում եմ խոսել այն մարդկանց, ովքեր հայտարարություն են կատարում։ Ինչի համար։ Հայտարարությունը շատ օրենքի սահմաններում։ Ուրեմն, ես պահանջում եմ ձեզանից, եթե որևէ մեկը ենթարկվի վարչական պատասխանատվության, դա ես լինեմ։ Ուրեմն, մենք կապանում ենք օրենք, աշխատում ենք օրենքի սահմաններում։ Ուրեմն, օրենքի ներողություն, դավեր, օրենքի սահմանները միայն հայտարարություն չէ։ Ես խոսել եմ ձեր վերաթասի հետ, զորավար գեներալ։ Ուրեմն, օրենքը։ Պահանջում եմ օրենքը։ Գնդաբեր, ձեզ հետ եմ խոսում։ Ես էլ ձեր հետ եմ խոսում, ես ասեցի մազը։ Ես չեմ բանալիջում, դուք ավարտեք, ես կպատասխանեմ։ Լսում եմ ձեզ։ Պահպանեք օրենքը։ Ուրեմն, չէ, всё չէ, ուրեմն, ես պահանջում եմ, որ հայտարարքից բացի, որ դուք քաղաքացին ու բարգուղում եք։ Մենք քաղաքացին չենք ուղում։ Այո, ասում եք, որ դուք կարող եք ենթարկել։ Այո, մենք ասում եմ։ Ուրեմն, ես պահանջում եմ ձեզանից, որ ինձ ենթարկեք վարչական պատասխանատվություն։ Ես պատասխանեցի ձեզ։ Ենթարկեցեք։ Ես պատասխանեցի ձեզ։ Օրենքը, օրենքը թող իջղի։ Մենք օրենքը պահանջում եմ։ Մեր երկրում իշխան օրենքը։ Ուրեմն պահանջեմ։ Ուրեմն ես ասում, երկրում իշխան օրենքը։ Ես պահանջում եմ ինձ, ենթարկեցեք, ոչ թե քաղաքացիները։ Ձոր քիրովական քաղաքգլիսը անունները փոխվում են, բայց էությունը մնում է նույնը։ Նկարեք տղակ, բարի ծառայություն ձեզ, ողջունեք մեր ոստիկաններին, ողջունեք։ Դուք եք ողջունեք մեր քաղաքացիներին, ովքեր ձեր գրվաններ, իշխանության ձեր աղբյուրը։ Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ, եկել եմ Վանաձորում թե ընտրությունից առաջ, թե հաղթանակից հետո, նոր բան չեմ ասելու, բայց Արցախի այս բուրագում, սա մեր իրավունքն է, և ով վախկոտ մեքենաներից հայտարարություն է գարտում, ինքը պատասխան պիտի տա, բայց ոչ թե ինքը առաջի հերթին, այլ իր վերադասի, վերադասը պիտի տա։ Եվ դուք ոչ թե վախեցրեք ժողովրդին, հանգիստ, հարգեք ոստիկանին, զինվորին, անվտանգության ծառայողին, բայց իրենք նույնպես պիտի հարգեն քաղաքացուն, եթե իրենք չհարգեցին քաղաքացուն, գործ ունեն, ոչ թե ինձ հետ, այլ ձեզ հետ և Հայաստանի Հանրապետության օրենքի, սահմանադրության և ժողովրդի դատարանի հետ։ Հստակ է։ Վերջի անգամ Վանաձորում էի, առաջի անգամը արդեն ես խոստովանել եմ այդ արդյունքը, որ թափել եմ երկրաշարժից հետո, մամայիս հետ, մորս հետ, Վարդիքների հետ, իսրայելցիների հիվանդանոց էին դրել էստեղ,
Aznarvuri anvan mashagutayin balada averager dakagneren Es tganere zinvornere mez nagarumen dukel shadere Der zvats chey Yes estere 88 septemberin zesede Chetsapchets Et tsava at darabanka meng bolorus abrelenk Vanadzoris michev Spidag yev Stepanavan yev Jrashen yev Nalband yev Jajur yev Gyumri yev Artik yev to voch mega mes das chda voch tsavi voch darabanki voch zhogovrtavarutyan Shat chem khorana aisor bats ins hamar mega Petervar 18-ին Վանաձորը դվել է իր քվեն, դվել է իր հաղթանակը, եւ ես ձեզ մենակ չեմ թողնելու։ Հաղթանակը տանելու ենք միասին։ Դուք գիտեք դա։ Այս զավոդները, գործարանները բնության հարկելով պիտի գործեն։ Մեր երեխաները պիտի ունենան աշխատանք, հերանգար, խոբանից հետ պիտի կան մեր եղբայրները, մեր հայրերը, մեր որդիները։ Եվ սա խոստում չէ, սա իրականություն է, արդեն դա գա եւ բոլորը դա գիտեն։ Եվ փոխանակ մեր զինզարայողները, ոստիկանները, հպարտությունը, դեղեք, լսեք, ձեր մասին եմ խոսում, փախչեն մեքենաներով ինձանից։ Թո ոչ մեկը ոչ մեկից չփախչի։ Թո զինվորը ոստիկանը բահի քաղաքացուն, քաղաքացիները ոստիկանին։ Թող ալիևս չնի ոչ մի զո, ոչ մի զինվորը դակաղի մեջ։ Ոչ մի խոբան գնացող Վանաձորցի։ Ամինոր 3 ավտոբուս գնում է այստեղ։ Թո 3 ավտոբուս ալիևս չգնա Վանաձորից դեպի Ռուսաստան։ Այ միայն հետ կա։ Հայրենագիցներ։ Սիրելի քուրեր եւ եղբայրներ, դուք լսեցիք այսօր Արմենից, Հախվերտյան Ռուբենից, ինքը հաջորդ անգամ համերգով հանդես կգա, խոստացավ չէ Ռուբեն, ուրես։ Զարուհին եւ բոլոր մնացած մեր ընկերները։ Նոր քաղաքապետը սպոնսոր կանգնի։ Գա։ Նոր քաղաքապետ, այո, նոր քաղաքապետն է ասում։ Որտեղ հին քաղաքապետը։ Ով գամնեց Մի քանի 100 մետր այն կողմ գործող մարզպետի գործող քաղաքապետի նաև իր գարկավիճակով Արմենուհու հիմնադրած օրանում ուզեցին հովանավոր կանգնել մենք ասիք բարի եկաք ուզում եք դանդեր լինել երեք դանդեր բայց դանդերը չի նշանակում որ պիտի գողանաք ժողովրդի ձայնը դանդեր չի նշանակում որ պիտի դուք հրահանգեք ձեր գյուղապետերին որ ոչ թե իրենց գործ անեն Վանաձորում այլ գնան Ալավերդի գործող մարզպետի մոտ ինչա մարզպետի անունը Նալբանդյանի մոտ եւ գուսակցական գործ ինչ որ դոգոս խփելու խնդիր ուզեք Վանաձորը ձեր դոգոսը խփեց եւ Վանաձորը հաղթեց եւ այդ հաղթանակը մենք պիտի բարի Այստեղ կան երիտասարդներ, ուսանողներ, ալեհերներ, գործազուրկներ, մարդիկ, ովքեր ավանդ ունեն Հայաստանի Հանրապետության մեջ, ովքեր իրենց ավանդների պահանջ ունեն, ոչ թե ողորմությունը, պահանջը։ Լապեցին, բայց պիտի հետ տանք։ Ունենք երիտասարդներ, ովքեր կյանքի պայքար են դանում, ձմվել են ինչպես աստված դվել է, բայց իրենք ներկա են այսօր եւ ողջունում են բոլոր հայրենագիտներին, մեր քաղաքացիներին այսօր, որտեղ մեզ մոտ քտրականություն չկա։ Մեզ մոտ մեկը, այո, ոչ գածված ցայներին, այո, միացում։ Այո, միացում։ Միացում։ Սա այն բանն է, որ բոլորը հասկանում են, որ ոչ թե սա Ռաֆի հաղթանակն է Սերժի դեմ։ Սա ժառանգության Աստղային բահը չի ոչ հանրապետականի բարդությունը, բայց հիմա տաշնակցություն, հակ,
բարգավաճ։ Ով որ է գապ չունի։ Ով ժողովրդի գողքին է, թող գաննի ժողովրդի գողքին։ Մեզ գնաց չասեն։ Բարձր չգորան, թող գաննեն ժողովրդի գողքին, հենց հիմա, ժողովրդի գողքին։ Հիմա այս տղաները, հիմա ես մոտենամ, դուք ասեք, հիմա քվեարկություն ասեմ։ Այս մեքենայից հայտարարություն անում։ Հաճում է, հաճում է։ Դուք երկու րոպե ինձ ընդմիջում գտաք, գնամ մոտենամ, թե շարունակեն խոսքը։ Քվեարկենք, ով է մի րոպե, ով կարծում է բոլոր դեպքերում պետք է այդ շատ հարկելի ոստիկանի, ով հրահանգ է կատարում, սխալ անիրավ հրահանգ։ Քվեարկենք, ես մոտենամ, թե չէ։ Ոչ։ Ուրեմն, ինքը հայտարարում է, մենք իրեն համար ձապահարենք, խնդրեմ, ձապահարենք։ Բարի ձարայություն, մայոր, առանց հեկնանքի, առանց ձախրանքի։ Սրդացավ, սիրով, խնդրում ենք անիրավ հրահանգ չկատարեք, խնդրում ենք, խնդրեմ, դուք երեխաների աչկերի մեջ նայելով սխալ չգործեք մեր ժողովրդի հանդեպ, ուղղակի խնդրում ենք, որտեղ Վանաձորը պահել է, պահպանել է քաղաքացին, ոստիկանը, զինվորը, բոլորս միասին, և մենք այդ միասնությունը փետրվար 18-ին բերել ենք, խնդրեմ, բաժան-բաժան չանեք, եթե անկայունություն լինելու է, այդ անկայունությունը ձեզանից է լինելու, ոչ թե մեզանից, որտեղ այստեղ հավաքված է Վանաձորի սերուցքը, խաղաղ, սահմանադրական, իրավական և հետևողական։ Մինչև ապրիլի 9-ը, պարոն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, պիտի ինքնա բացարկ տա, պիտի դուրս գա։ Պիտի դա, թե պիտի չդա, դուք ասեք։ Հիմա, ես գիտեմ, որ ձեր մեջ ցավ գա, վրդովմունք գա, հիաստապություն գա, ֆրուստրացիա գա, բայց թույլ տվեք, որ ես էլ ձեզ հետ բանավիճեմ այստեղից, ոստիկանների ներկայությամբ, ես հարկում եմ պարոն Սարգսյանին, հարկում եմ, ինքը եղել է մեր պետության ակունքներում, ինքը եղել է Արցախյան ազատամարտի ակունքներում, և ինքը արժանի է հարկանքի, բայց եթե, եթե ապրիլի 9-ին ինքը սուտ երդում դա աստվածաշնչի վրա, այնա վեհապարի օրդնությամբ, ժողովուրդը պատասխան պիտի տա, ժողովուրդը իրեն պիտի ասի, որ դուք այևս գոյություն չունեք, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ես ծա ասում եմ առանց քենի, առանց վրեժի, առանց արյան, ոչ մի գաթիլարյուն, ոչ ոստիկանի, ոչ քաղաքացու, ժառանգության այստեղ ներկա եղած տղաները, աղջիկները գաննել են մարդի մեկին և թույլ չեն տվել, որ հայ ոստիկանի, հայ քաղաքացու արյունը հոսի և թույլ չենք տալու արյուն, բայց մի բան թող բարձ լինի, շատ հստակ, որ սա գուսակցագրիվ չէ, մենք միասնական ազգ ենք է պետություն և բոլորը դա գիտեն, խնդրում եմ մայորից, գնդաբետ, դուք լսում եք ինձ, գնդաբետի վերատած, ես ասում եմ իրեն զորավար, գեներալ, ոստիկանաբետ, մենք խոսել ենք սրա մասին, ժողովրդին մի վախեցրեք, ժողովրդին մի վախեցրեք, եթե որևէ մեկը պիտի ենթարկեք վարչական պատասխանատվության, գեներալ զորավար Գասպարյան, գնդաբետ Վանաձորի և մայոր ըտեղ մեքենայի մեջ նստած և ինձնից փախչող, դա ես եմ լինելու, տվեք, հենց հիմա, բեջը, ձա բեջը, հենց հիմա ես պահանչում եմ, որ այդ հայտարարության փոխարեն դուք հիմա մոտենաք, եթե դա օրենքի պահանչն է,
եւ ոչ թե ժողովրդին վախեցնելու եղանակ, եթե օրենքի պահանջն է, ես պահանջում եմ, որ այդ օրենքը հիմա կիրարեք այս երեխաների, այս հայրենակիցների, այս քաղաքացիների ներկայությամբ։ Եվ ես կսպասեմ հիմա 10 րոպե, եթե դա օրենքի պահանջն է, եկեք հիմա եւ ինձ ենթարկեցրեք օրենքի իշխանության։ Լրություն։ Լրություն, մի րոպե։ Դեռ 18-ին դուք ինչ արեցիք։ Ոչ միայն դուք, նոյեմբերյանը, Սպիտակը, անգամ Աբարանը, Գյումրին, Իջևանը, Բերթը, Էջմիածինը, Արմավիրը, Գապանը, Լիսկայի, բարոն Լիսկայի Գապանը, հաղթանակ բերեցիք մեր ժողովրդին, և ոչ մեկը հայտարարությամբ, հրահանքով, գեղձ երդմամբ այդ հաղթանակը մեզնից չի վերցնելու։ Ես եմ երդվում ձեր առաջ։ Ես հավատացյալ մարդ եմ, բայց ես պետք չունեմ գեղձ երդում անել Աստվածաշնչի վրա, որ դուք հավատաք, որ մեր հաղթանակը արդեն դրվել է, և Վանաձորը, Կիրովականը, Ղարաքիլիսեն, փետրվար 18-ին մեր երեխաների աբակայի համար դրվել է այդ հաղթանակը։ Շնորհավորում եմ ձեզ։ Բարձրագույն ելույթներ թող չլինեն, մենք եկանք հերթական անգամ, եղել եմ և նորից կլինեմ, ոչ առաջին, ոչ վերջի անգամն է, բայց ասեմ հետևյալը, որ մայորին հենց հիմա պիտի մոտենամ, պիտի խնդրեմ, ես գիտեմ, դուք ինձ չնեղանաք ինձանից, պիտի գնամ, պիտի գնամ, որտեղ ինքը մեր հայրենակիցն է, ես ուզում եմ, որ ինքը իր երեխաների աչքի մեջ, որ նայի այս գիշեր դանը, ինքը չամաչի, ուզում եմ, որ ինքը չամաչի, բայց լսեք, մի րոպե, մի րոպե, վերջի անգամ, որ մենք հանդիպեցինք, մենք խոսեցինք ձեր քաղաքապետի մասին, խոսեցինք ձեր մարզպետի մասին, մարզպետը, ով այ լավ, շատ լավ է, որ արձակուրդ վերցրեց ընտրությունների ժամանակ, բայց գնաց Ալավերդի, նստեց Ալավերդի քաղաքապետարանի շենքի մեջ, որը պատկանում է ժողովրդին, և այնտեղ կար գուսակցական գրասենյակ, կապ չունի, այն օրը գնացի Երապլուր Աշոտ Նավասարդյանի Շիրիմին խոնարվեցի և ծաղիկ դրեցի, որտեղ բոլոր մեր հերոսները մեր հերոսներն են, գուսակցականություն չկա մեզ մոտ, հարկում ենք բոլորին, բայց ինքը պետական շենքի մեջ նստած գյուղապետ էր ընդունում, որպեսի կեղծեն ընդրությունը, որպեսի ցուցմունք տան, սպառնան, ոնց որ բարոն Նիսկան հիմա բան ու գործ թողած փոխանակ դատարանի առաջ կանգնի դատախազի հետ մեկտեղ, խելջ ու գրակ մի գյուղի, ծավի, գյուղապետի նկատմամբ քրեական գործ է հարուցել, իսկ ինչ է ձեր կարծիքը, այդ ծավը, որ քեղեցիք այդպես շրշրան բան ունի, ոնց է ասում, ջրվեժ ունի, Վանաձոր ոնց է ասում ջրվեժ, ջրվեժ են ասում, թրչկան, ինչ, թրչկան, այո, գեցե թրչկանը, գեցե թրչկանը, ուրեմն ունեն թրչկան, իսկ բան ու կործ թողած, իրենք էտ մի թակ գյուղապետի վրա գործ են սարքել, իսկ ձեր կարծիքով ձավ գյուղում ով պաշտոնական տվյաներով հաղթել է, որ իրենք գործ են սարքել, ժողովուրդը, գեցե ձավը, ձավի համար, ձավի գյուղապետի համար, հիմա մարզպետները սրանից հետո ձեզ չեմ վախեցնելու, և օրանի Արմենուհու գերդած երեխաների համար կենտրոնի առջև PR կարոսչուն չեն անելու, իրենց խաթեր կամերաներ բերել, որ ասե, որ ես էլ գաբուն եմ, իրենք թո գործ անեն ժողովրդի համար, իրենք թո պատասխան դաղ,
Armenuhu փոխարեն։ Եվ սրանից հետո մազբետները պիտի լինեն ընդրված, ոչ թե նշանակված, եւ պատասխան պիտի տան։ Բայց այսօր ամբողջական հարկանքով հարդերց ձեր քաղաքապետի նկատմամբ մեր գառնիկը, մեր իսկական քաղաքացին կանգնած հրապարակում ձեր կողքին, ասում եմ հետևյալը. Դուք ներողություն չխնդրեցիք։ Երկու շաբաթ առաջ դուք ասացիք, որ հայ ժողովուրդը եւ Վանաձորի ժողովուրդը անգիտակից է։ Դուք ասացիք, անգիտակից է Վանաձորի ժողովուրդը, որտեղ ինքը որոշեց, որ իրն է իշխանությունը։ Բարոն Ջաննա, Բարոն Դարդինյան, ամոթ ձեզ։ Ռաֆի Հովանիսյանը ասում է, ամոթ ձեզ, Բարոն Դարդինյան։ Ես այդ մարդը չեմ, որ ուլտիմատիվով վերջնագրով խոսեմ, բայց ակնհայտը իմ պահանջով չէ։ Դուք պիտի հրաժարական տաք, եւ ժողովուրդը պիտի ունենա իր իշխանությունը Վանաձորում, Լորվա մարզում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսքանով ավարտում ենք, հետո կնի համերգ, կնի հաղթանակ։ Կարո մի օր դեպի մի շաբաթ մի ամիս, բայց որ ապրիլ 9-ից այն կողմ չի անցնելու։ Մինչև ապրիլ 9-ը մենք միասին պիտի հաղթանակ բերենք մեր երկրին։ Եվ Վանաձորը փետրվար 18-ին ասել է, որ սա իմ քաղաքը, իմ քիրովականը, իմ գործարանը եւ իմ երեխայի աբական։ Բոլոր կուսակցությունները պիտի միանան։ Ով պատրաստ է միանալու հագից, դաշնակցությունից, ժառանգությունից, անգամ նորմալ, հավատացեք, նորմալ հանրապետականներ էլ կան։ Կան։ Չէ, կան։ Ով ուզում է ժողովրդի կողքը կանգնել, հիմա ժամանակն է։ Հետո չասեն, հենց հիմա ժամանակն է, Վանաձոր, Գյումրի, Ղապան, Իջևան, ուր է լինի եւ Երևան, վաղը ժամը 5-ին Ազատության հրապարակ, մեր կանանց տոնն է, շնորհավորում եմ մեր կանայք կանանց, մայրիկներին, քույրիկներին, աղջիկներին, շնորհավոր մեր տոնը։ Մարդի 10-ին, ժամը 5-ին նորից ես ելույթ կունենամ ծրագրային։ Դուք եկեք, եթե որևէ մեկը ձեր ջամփան փակի, եթե որևէ մեկը խնդիր հարուցի, ես ուզում եմ իմանալ նրա անունը, որտեղ ինքը պատասխան պիտի տա։ Ես համերաշխության կողմնակից եմ։ Ես հավատում եմ, որ հայ մարդը քաղաքացին, ոստիկանը, ծառայողը, զինվորը միևնույն ժողովուրդն ենք։ Այդ առաջարկը հիմա անում եմ, բայց ով կանգնեց ժողովրդի դեմ, ով կանգնեց Հայաստանի քաղաքացու դեմ, ով փետրվար 18-ին ասաց, որ սա իմ երկիրն է, մեր հայրենիքն է, կապ չունի ինքը հայաստանցի է, ազգային հերոս է, նախագահ է, հայ է, ռուս է, ամերիկացի, եվրոպացի, կապ չունի։ Մեր երկրի դերը հայ մարդն է, մեր երկրի դերը Հայաստանի քաղաքացին է, մեր երկրի դերը Վանաձորն է եւ մեր երեխան։ Պիտի չգորամ, բարձր պիտի չասեմ գեցե որևէ բան, ցածր հոգով, հավատամքով իմ լրջությունը հասկացեք, իմ լրջությունը հասկացեք, ոչ մի նահանջ, մենք մեր երեխաների համար պարտական ենք, մեր հաղթանակը, ձեր հաղթանակը տանել մինչև վերջ, մինչև հաղթանակ, հաջողություն։